2019 թվական, օրինակ 3 բառով եթե առանձնացնեք, որ բառերը կընտրեք, ինչպիսի տարի էր ձեզ համար։ Ինձ համար նոր մտածողության, ձեռբերումների եւ միևնույն ժամանակ դիքահայտությունների տարի էր։ Անձնական առումով, անձնական եւ գործնական ծրագրեր եղել են, որ չեք հասցրել իրականացնել։ Գործնական ծրագրեր միշտ էլ կա, որ չես հասնում իրականացնել, զուտ այն պատճառով, որ գործերը երկրում շատ շատ են եւ մեկ տարում հնարավոր չի տեղավորել, եւ այն ցավալը, որ ես կուզենամ հասնել որպես իմ տեսակով մաքսիմալիստ, իհարկե չի հասցնի, բայց այնուամենայնիվ փորձել եմ նվազագույնը թողնել, ինչը որ հաջողվել է։ Անձնական հարցում որևէ փոփոխություն չկա, նույնն է այն, ինչ կա։ Այ ամանորյա Երուսաղեմի մեծ ձեր չափաբաժինը ո՞րն է, այսինքն դուք ի՞նչն եք անում։ Մինչ այս տարի ամեն ինչը արել եմ, որովհետև ինձ չեն խնայել, մտածելով, որ այ ծանրաբեռնված եմ լինում տարվա ընթացքում, այս տարի ցավոք, ինչու նաև ցավոք, որովհետև բախ չեմ ունենում այդ ամեն ինչին մասնակցեմ, եւ կարծես թե ծանրաբեռնվածությունը ամենաշատ ընտանիքի ծնողներիս վրա է լինելու, ես վերջին օրը գնալու եմ արդեն այն ձևավորման աշխատանքներն անեմ, իսկ մինչ այդ մնացածը արդեն իրենք արած կլինեն։ Ամանտական ընտանիքի հետ է կանցկացնելու ամանորյա օրերը։ Իմ կյանքում ընդամենը մեկ անգամ է, որ ամանորը դրսում եմ անցկացրել, միշտ անցկացրել եմ ընտանիքում, հայրական տանս, եւ մեծ սիրով ու ջերմությամբ, որովհետեւ կարծում եմ, որ այդ տոնը ընտանիքի տոն է եւ պետք է միասին տոնենք։ Որևէ կերպ ինչպես եք, հա, տարբերվող դարձնում, որը միգուցե նվերներ հանձնելով կամ որևէ առանձնատուկ ուտելի, ուտեստ արկա, որ դուք սիրում եք։ Առանձնատուկ ուտեստ, որ ոչ թե սիրում եմ, այլ միշտ պատրաստում եմ, ամեն տարի ինչ որ մի նոր բան եմ պատրաստում, որպես նոր տարվա, այսպես ասած, քանի որ տարին նոր է, նոր էլ պետք է լինի, եւ միշտ համայնքում արդեն տեղյակ են, որ մեր տանը ինչ որ նոր բան պիտի լինի։ Այնքան շատ եմ ծանրաբեռնված, այս տարի չեմ որոշել, թե այդ նոր բանը ինչ պիտի լինի, հույս ունեմ վերջին օրը կհասնեմ այդ պատրաստել եւ պատրաստեք որ։ Այո, կա ինչ որ մի նոր բան, որ այդ ավանդույթը մնա ավանդույթ եւ չկտրվի, հա, որպես այդպեսին կփորձեմ ինչ որ մի նոր բան հորինել։ Մենակ ավանդաբար եւ հավաքվում եք առաջինում, եք շնորհավորում կամ ինչ կենաց եք խմում ամանորյա սեղանի։ Ավանդաբար երբ հավաքվում են բոլորը, իրար շնորհավորում են ընտանիքիս անդամները, գրկախառնելուց անչափ հետո հաջորդն է այս տարի իմ ամուսնության հասնել քննարկում, հույս ունեմ այս տարի էլ չի քննարկվի եւ հոգնած կլինեն այդ մասին խոսելուց, որպես կանոն միշտ շնորհավորից հետո հենց դա է լինում, այո, եւ արդեն դրանից հետո խաղաղության բանակի եւ այլն, արդեն որպես ամուր ավանդական ընտանիք։